Այժմ քննարկենք այս գծապատկերների մասին, պարզապես Բաժնե Թոմսին տիրապետելու տեսանկյունից։ Երբ խոսում ենք Բաժնե Թոմսի հիմնական գնի մասին, ի նկատի ունենք այդ գինը ապագայում, ինչ որ կոնկրետ ժամանակահատվածի համար։ Այսպիսով, եթե խոսում ենք պարզապես արժեքի մասին, և հենց այդ օրը Բաժնե Թոմսի հիմնական գինը $50 է, ապա Բաժնե Թոմսի ձեռք բերման գումարը ևս $50 է։ Դա գծապատկերում երևում է այսպես, սա $50 է։ Եթե հիմնական գինը 0 է, ապա ձեռքբերման գինը ևս 0 է։ Եթե 70, մյուսը ևս 70։ Ահա այսպիսի տրամաբանությամբ է իրականացվում, հետևաբար գծապատկերն ունենալու է այսպիսի տեսք։ Այժմ եթե դիտարկենք շահույթ կորուստ փոխհարաբերության տեսանկյունից, ապա դու կորցնում ես նույնիսկ այն դեպքում, երբ գինը ապագա ինչ-որ ժամանակահատվածում լինում է 50։ Եթե 0 է, ապա պարզապես կորցնում ես $50։ Այս կետում մինուս 50 է։ Սա մեր մինուս 50 կետն է։ Սա 50-ն է։ Եթե գինը բարձանում է 50-ից, ասենք 60, 70, 90 կամ 100, ապա դու պարզապես ունենում ես $50։ Ենթադրենք սա էլ 70-ի կետն է։ Հետևաբար մեր գծապատկերն ունենալու է մոտավորապես այսպիսի մի տեսք։ Ահա։ Կրկնեմ նորից։ Այս երկու գծապատկերների միջև միակ տարբերությունը այն է, որ այս մեկը տեղափոխված է 50-ից ներքև։ Սա այն դեպքն է, երբ դու պարզապես գնում ես Բաժնե Թոմս։ Ենթադրենք ցանկանում ես գնել Բաժնե Թոմս, սակայն հնարավոր ռիսկերը մեղմելու տարբերակ ես որոնում, ինչ որ ապահովագրման միջոց։ Այս դեպքում կարող ես պարզապես գնել վճարման օպցիոն, այսա։ Համարենք $50-անոց, և դու կարող ես ապահովել քեզ, եթե գինը իջնի 50-ից ցածր։ Ցույց տամ գծապատկերում ինչպես է դա երևում։ Հիշում ենք, որ սա մեր նախորդ գծապատկերն էր, վաճարքի օպցիոնի գծապատկերը։ Նախորդ հոլովակում ծանոթացել ենք սրա հետ։ Եթե գինը 0 է դառնում, ապա դու վաճարքի օպցիոնով ունենում ես $50, քանի որ ինչ-որ բան առնում ես $0-ով և վաճառում $50-ով։ Իսկ ինչ է տեղի ունենում, եթե դու այս երկու տեսակներն էլ ունես, երկուսն էլ ունենալու դեպքում, եթե գինը 0 է, ապա քո Բաժնե Թոմսի մասն էլ է 0, բայց օպցիոնի արժեքը մնում է $50։ Այստեղ։ Այսպիսով սրանց համադրությունը կարժենա $50, եթե Բաժնե Թոմսը տարժե 25, այստեղ, ապա օպցիոնը կրկին $25 է, այս կետում։ Եթե ունես այս երկուսն էլ, ապա համադրությունը կարժենա $50, եթե Բաժնե Թոմսը դառնա 50, ապա օպցիոնը կարժենա $0, քո համադրությունը կկազմի $50, 50-ից ավել ցանկացած կետում օպցիոնը կկազմի $0, բայց դու ունես Բաժնե Թոմսի արժեքը։ Այսպիսով Բաժնե Թոմս գումարած օպցիոնի տեսքը կլինի մոտավորապես այսպիսին։ Սա էլ մեր 50-ը։ Մենք վերցրեցինք 50-ից բարձր կետերը և միևնույն ժամանակ գերաշխավորեցինք 50-ից ցածր կետերից։ Սրանք մենք օգտագործեցինք կարծես թե հենց ապահովագրության պես։ Հաճախ երբ խոսում ենք ապահովագրելու մասին, նկատի ունենք վաճարքի օպցիոն գնելը։